Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի ուղերձը հայերութեմ կատարված ցեղասպանության 105-րդ տարելիցին։ Կոլորադո նահանգը 2020 թվականի ապրիլի 24-ը հրճագեր է հայերութեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակի օր։ Փաշինյանը զիզերակապերտեն երախտիկի խոսք հղեց հայերութեմ իրակորդված ցեղասպանությունը ջանցած պետություններուն։ Ցորյանի ծովեր ֆիլմը։ Ցեղասպանությունը վերաբերած 3 մարդ կապրի Հայաստանի մեջ։ Լուսավար ոգեկոչման ռոպեն ձիձերնագապերթի մեջ։ Հարկանքի դուրք Տոկիո մեջ Ճապոն հայերութեմ կատարված ցեղասպանության հուշարձան Խաչքարին մոտ։ Դիտնայք եւ բարոնայք, պետությունների եւ կառավարությունների ղեկավարներ, սիրելի ինգերներ եւ հայրենագիցներ։ Շնորհակալ եմ ձեր հավատարմության եւ համերաշխության համար 1894-1923 թվականներուն հայ ժողովրդի դեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակի այսօրվան արթիվ։ Համաճարակի պատճառով պայմանավորված իրավիճակ են ելնելով այս տարի հավաքական արարողություններ չեն ըլլար։ Այնուամենայնիվ 2020 թվական առանց նահատուկ տարի Արևմտյան Հայաստանի եւ անոր պետական իրավունքներու համար ջանցված աշխարհի ամենամեծ դերություններու կողմ է։ Այս տարի ինքը համապատասխան է Սևրի մեջ կնքված խաղաղության միջազգային պայմանագրի 100-ամյակին, որ գեզրափակե Փարիզյան արվարձաններուն հայտնի 5 պայմանագիրները, սկսած Վերսայլյան պայմանագիրեն, Սեն-Ժերմենի հաշտության պայմանագիրեն, Նեոլի պայմանագիրեն, Դրիանոնի պայմանագիրեն եւ վերջապես Սևրի պայմանագիրը։ Ահա թե ինչու մենք որոշում կայացուցենք հարկելու հայ ժողովրդին թե իրականացված ցեղասպանության զոհերու հիշատակը, նաեւ Արևմտյան Հայաստանի մեջ, ուր ավելի քան 100 տարի առաջ սկսեցավ իմ ժողովրդիս դեմ ամենասարսափելի հանցագործությունը, այն է ոչ միայն ոչնչացնել հայ բնակչությունը, այլ եւ զիրենք զրկել հայրենիքի քոյության բոլոր հույսերեն։ Չփավարարվելով այս ցեղասպանության փաստացի ժխտմամբ տվյալ հանցավոր պետությունը անոր հանցագիցները արդարացուցել են իրենց դիրքորոշումը, նշելով, որ չի գնար ցեղասպանություն ըլլալ ժողովրդի մնկատմամբ, որ քոյություն չունի։ Այդպիսով չնչելով հանցագործություն ու անոր արարգան ամբողջովին հասնելու ցեղասպանական նպատակին, այս ժողովուրդը այլևս պետք չէ քոյություն ունենա, այս ժողովուրդը քոյություն չունի, այս ժողովուրդը երբեք քոյություն չէ ունեցած։ Ռևիզիոնիզմը կամ փոխճացնե հանցակործությունը, ան գազմե անոր երկրորդ փուլը չնչելով էթնիկ խումբը մարդկության պատմութենեն։ Այնուամենայնիվ հակառակ բոլոր միջազգային չափանիշներուն եւ հարոյականության թահիճը, որ խախտեր Արևմտյան Հայաստանի ներսասկություններու հարաբերակցությունը, բարգեւադրվեր է եւ թարցեր է մագի անդամ։ Մենք չենք կրնար թեմը լալ Արևմտյան Հայաստանի հայերու օրինական իրավունքներուն, անոնց թիվը գրջատվեր է, հետապնդումները, փնաչնչումները և ցեղասպանութենեն հետո, իսկ մեր դարածքները գշարունակեն մնալ փռնակրաված։ Հետևաբարտադաբարդելով մարդկության թեմ ուղված այս ոճրակորձությունը, ես, որպես մարդու իրավունքներու պաշտպան, թեմ եմ, որ այն շարունակվի ժամանակի ընթացքին։ Անհրաժեշտ էր վերականգնել պետությունը, որու իրավունքները խախտվել են գրողներու բացակայության եւ այնպիսի չափանիշի բացակայության պատճառով, որ գոչ կնե ասկային վերահաստատելու զանոնք։ Եվ ահա թե ինչու այսօր, որպես ժողովուրդ, մեր հավերժական քոյության խորհրդանիշ Արևմտյան Հայաստանի թորները որոշում կայացուցել են հարկելու իրենց ծնողներու զոհաբերությունը ներառյալ այն հողին վրա, ուր կատարվել է այս հանցագործությունը, այս սրբազան հողին վրա, ոչ միայն հիշատակը հարկելու, այլ նաև ցույց տալու մեր անասան կամքը ըլլալու և բաբանելու մեր կարգավիճակը, որպես այս մեծ ընտանիքի անդամը։ Դիտնայք եւ բարոնայք, կցանկանամ ցեզի հղել իմ երախտիկի խոսքերս այն որակի եւ մեծությամբ համար, որ դուք կարողանաք դալ 2020 թվականի ապրիլի 24-ի ասկային եւ միջազգային այս հիշատակին։ Ես կխոնարհիմ սիրելի հայրենագիցներ եւ ընկերներ ձեր եղբայրության առջեւ, գեցեն ազատ ասկերը, գեցի Արևմտյան Հայաստանը եւ գեցի հայ ժողովուրդը։ Շնորհակալություն, Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի ասկային խորհրդի նախագահ։ Կոլորադոյի նահանգապետ Ջարեդ Փոլիսի 2020 թվականի ապրիլի 24-ը հայտարարել է հայերութեմ իրակորձված ցեղասպանության զոհերու հիշատակի օր։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված է, որ 1915-1923 թվականը հայ ժողովուրդը առաջին ժամանակակից ցեղասպանության ժամանակի ենթարկվել է գանխամտածված փնաչնչման Օսմանյան կայսրության կողմէ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ձիձերնագաբերթի բարձունքեն երախտիքի իր խոսքը հղեց այն պետություններուն, որոնք ճանցերու թադապարտեր են հայոց դեմ կատարված ցեղասպանությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հիշեցուց, որ հայոց դեմ ցեղասպանությունը պաշտոնապես ճանցեր են աշխարհի 30 երկիրներ։ Մենք երախտաբարդ ենք բոլոր այն պետություններուն, միջազգային կառույցներուն, հոգևոր եւ աշխարհի առաջնորդներուն, ովքեր իրենց համերաշխությունը կհայտնեն հայ ժողովրդին, ըսավ ան։ Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքով դարի ներդեված եւ պետական որոշմամբ իրականացված ցեղասպանության հետևանքով Արևմտյան Հայաստանը ամբողջությամբ հայաթափվեցավ։ 1.5 միլիոն մեր հայրենագիցները սպաննվեցան, 100 հազարավոր հայեր թարցան քաղտական, զրկվելով իրենց պատմական հայրենիքին մեջ ապրելու իրավունքեն։
Սորյանի ծովեր ֆիլմը գնվիրվի 1915 թվականի մեծ եղևնի օրերուն նահատակված հայ բանաստեղծներուն, ֆիլմի ռեժիսորն է Բոգդան Աթանեսյանը։ Ֆիլմը հասանելի է դիտման հետևյալ հղումներով՝ թուրքերեն և անգլերեն լեզուներով, թուրքերեն և ռուսերեն լեզուներով։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և հասարակական հարցերու նախարարության հասարակության ապահովության պետական ծառայությունով գենսաթոշակ կստանա ցեղասպանությունը վերաբերած 3 քաղաքացի, անոնք են Օվսաննա Միրխանյանը 1915 թվականի ծնունդ և Մարի Գիրակոսյանը 1908 թվականի ծնունդ և Բրաքսի Քևորքյանը 1914 թվականի ծնունդ։ 2013 թվականին Հայաստանի մեջ կփնագեր ցեղասպանությունը վերաբերած 40 անձ։ Հայերու թեմիրակործված ցեղասպանության 105-րդ տարելիցի գաբակցությամբ ապրիլի 23-ին երեկոյան ժամը 21:00-ին հնչեցին եկեղեցիներու զանգերու ողանչները, որոնց ներքո 3 րոպեով հանգցվեցան Երևանի և Մարզկետրոններու փողոցներու լույսերը։ Քաղաքացիներուն գոչ եղած էր նաև մարելու իրենց բնակարաններու լույսերը և բջջային հեռախոսներու լույսերուն միջոցով պատուհանեն խորհրդանշել իրենց միասնական ներկայությունը անմարգ գրագին շուրջ։ Լուսավար ոգեգոչման Ռոբեն ունեցավ իր խորհրդանշական արձագանքը ձիձեռնակապերտեն Լիանա Ալեքսանյանն ու Կամո Սեյրանյանը կատարեցին «Արի իմ սոխագերքը»։ Տոկիոյի միջազգային քրիստոնեական համալսարանի տարածքին տեղի ունեցավ հիշադակի փոքրիկ արարողություն՝ ի հիշադակ 1915-ին հայերու թեմ իրականացված ցեղասպանության զոհերուն։ Միջոցառման նախաձեռնողները Ճապոնի Հայաստանի Հանրապետության թեսպանության աշխատակիցներն էին։ Խաչքար հուշահամալիրը ուրձաղիկներ տրվեցան դեղատրվերը 2015-ին Ճապոնի մեջ ՀՀ թեսպան Հրանտ Պողոսյանի նախաձեռնությամբ ի հիշադակ հայերու թեմ եղած ցեղասպանության 100-ամյա դարելիցին։ Խաչքարը հատուկ քարյա փորագրությամբ է, մեկ կողմին հայկական զարդանախշեր և մյուս կողմը ճապոնական։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը, հաջորդին ձեզի կներկայացնենք Փոթորիկ Զինվորի մոր երգը ստեղծագործությունը։ Սալվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական կայքէջեն։ Մնացեք խաղաղությամբ։